Բարև ձեզ, բոլորին ուրախ եմ ողջունելու իմ YouTube-յան ալիքում։ Մենք այսօր միասին կլուծենք կենսաբանության խնդիրներ 6-րդ բաժնից, քանի որ դուք ինձ ասել էիք, որ ուզում եք սենց խնդիրների լուծում տեսնել, ես նկարում եմ։ Ուրեմն այս տակի փոքր էկրանը, որ տեսնում եք, այդտեղ կգրեմ ես խնդիրը, ինձ թվում է սենց ֆորմատով ավելի լավ կստացվի, այստեղ կգրեմ ես խնդիրը, դուք էլ կնայեք, կգրեք իմ հետ միասին, ստեղով կկարդանք, շտեմարանը բացել եմ, ու ստեղով էլ կգրենք։ Ուրեմն, այսօր որոշել եմ սրտի բոլորաշրջանի հետ կապված խնդիրներ լուծենք միասին ու դրանից հետո արդեն ուրիշ խնդիրներ էլ, եթե մնա ժամանակ, կլուծենք 20 րոպեում, գզետը, հələ տեսնենք ինչքանը կարող ենք լուծել։ Ուրեմն, սրտի բոլորաշրջանը տևում է 0-8 վայրկյան։ Օրվա ընթացքում առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում նախասրտերը։ Նախ, այս սաղ մոռանում ենք մի հատ գրում ենք սրտի բոլորաշրջանը, ես հեսա ձեր համար գրում եմ, ամեն մեկը քանի վայրկյան է խնդիրներ լուծելու համար։ Ուրեմն, ինչ ենք անում։ Так, բոլորաշրջան։ Ես կփորձեմ նորմալ գրեմ, որ դուք էլ ինձ հասկանաք ու գրեք միասին իմ հետ։ Նախ նախասրտերը։ Նախա, հա, շատ նորմալ եմ իհարկե գրում նախասրտերը, ուրեմն կծկվում են 0,1 վայրկյան, հա, եմ գրում, հանգստանում են 0,7 վայրկյան։ Փորոքները կծկվում են, կծկվում են, ուրեմն 0,3 վայրկյան, հանգստանում են 0,5 վայրկյան։ Հետո, ուրեմն, հա, մեկ էլ ունենք ընդհանուր դադար, ընդհանուր դադարը տևելու է 0,4 վայրկյան, սա էլ են մեկ-մեկ հարցնում, դ գրեմ։ Ուրեմն, ընդհանուր բոլորաշրջանը տևելու է 0,8 վայրկյան։ Ահա, քանի որ մենք գիտենք, որ ընդհանուր բոլորաշրջանը 0,8 վայրկյան է, կարող ենք 60-ը բաժանելով 0,8-ի, ստանալով 75, ասել, որ սիրտը մի րոպեում կատարում է 75 կծկում։ 75 կծկում։ Չգիտեմ, ինչքանն եք դուք տեսնում, այս իմ գրածի, չեմ կարա հիմա տեսնեմ, ինչքանն եք տեսնում։ Ստեղ գրեմ, հա, մի անգամից այն ջնջեմ, ուրեմն մի րոպեում 75 կծկում, ոնց գտանք, 60-ը բաժանեցինք 0,8-ի, քանի որ ընդհանուր բոլորաշրջանը 0,8 վայրկյան է, 75։ Այս իմանում ենք, կարողանում ենք խնդիրները հետագայում լուծել։ Ահա, հիմա գնացինք առաջ, հիմա գրում ենք խնդիրը։ Սրտի բոլորաշրջանը տևում է 0,8 վայրկյան, օրվա ընթացքում առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում նախասրտերը։ Քանի ժամ են կծկվում։ Առողջ մարդու, ահա։ Քանի ժամ, ուրեմն։ 0,8 վայրկյանում կծկվում էին մեր մոտ իրանք 0,1 վայրկյան, նոր գրեցի։ Մենք օրվա ընթացքում ա ուզում 24 ժամ, 24 ժամը չենք դարձնում վայրկյան, ու տենց նորմալ ա ստացվում, մեր ուզածով ա ստացվում։ Ես կալկուլյատոր ստեղ ունեմ։ Так, 24 անգամ 0,1 բաժանած 0,8-ի։ 3։ 3 ժամ։ Այսինքն պատասխան 2։ Քանի ժամ են հանգստանում։ 0,8 վայրկյանում հանգստանում են 0,7 վայրկյան, 24 ժամում X։ 24 անգամ 0,7 բաժանած 0,8-ի։ 21։ Առաջի պատասխան։ Ուրեմն երրորդ խնդիրն ենք հիմա լուծելու։ Սրտի բոլորաշրջանը տևում է 0,8 վայրկյան, իսկ մեկ փորոքի կողմի շրջանցամահվա ծավալը 70 միլիլիտր, գլխուղեղի բջիջներին հասնում է այսքան շրջանառություն մղած արյան 1/5 մասը։ Հիմա օրվա ընթացքում, այսինքն 24 ժամում ա ուզում։ Ինչ ենք անում։ Ուրեմն, ես ձեզ ասել էի, որ 60-ը բաժանելով 0,8-ի, 0,8-ը բոլորաշրջանի ժամանակն է, սրտի ստանում ենք մի րոպեում 75 կծկում, քանի որ մի րոպեում 75 կծկում ա, 24 անգամ 60 ենք անում, 1440 րոպե, այսինքն 1440 րոպեում էլ X, X-ը ստանալու ենք 108 000։ Քանի որ մի կծկման ժամանակ մղվելու է 70 միլիլիտր արյուն, 108 հազարի դեպքում մղվելու է X։ Եկեք հիմա անենք։ Так, ինչ ենք անում։ Ուրեմն, 7560 ենք ստանում, որը որ կլինի մեր երրորդ պատասխանը։ Так, ուրեմն քանի լիտր արյուն է հասնում գլխուղեղի բջիջներին։ Քանի որ ստեղ գրած է 1/5 մասը, մեր ստացած թիվը այս 7560-ը բաժանելու ենք 5-ին, ուղղակի։ Ստանալու ենք 1512, այսինքն երրորդ պատասխան։ Այս խնդիրն էլ լուծեցինք, եկեք տենանք ինչ ենք լուծում հաջորդ։ Սա ենք լուծում, սրտի բոլորաշրջան, չորրորդ խնդիրը։ Так, էստեղ սենց եղավ։ Վայ, վայ, վայ։ Ես ուզում էի մոտիկ ասեի։ Ուրեմն, սրտի բոլորաշրջանը տևում է 0.8 վայրկյան, առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում գտնվող սրտի փորոքների կծկման տևողությունը 90 վայրկյան է։ Եկեք ջոկենք, ինչ ենք անում։ Ուրեմն, սրտի փորոքների կծկման տևողությունը 0.8 վայրկյանում ինչ եմ ես ձեզ ասել, 0.3 վայրկյան են կծկվելու։ Մենք ունենք 90 վայրկյան, այսինքն X-ի դեպքում, X-ը սրտի աշխատանքն ենք ստանալու հենա մեր մոտ, հենց այդ էլ ուզելու է վայրկյաններ, 90 վայրկյանում, X-ի դեպքում էլ 90 վայրկյան, այսինքն 90-ը բաժանում ենք 0.3-ի, անգամ 0.8, 240 X-ը, այսինքն առաջի պատասխան։ Քանի վայրկյան է կազմել նախասրտերի կծկումը, ուրեմն ինչ ենք անում, 0.8 վայրկյանում նախասրտերի կծկումը կազմում է 0.1 վայրկյան։ Մենք ունենք արդեն սրտի աշխատանքը, այսինքն 240 վայրկյանում են X։ Ահա, բաժանած 0.8-ի։ 30, այսինքն առաջի պատասխան։ Գնացինք առաջ։ Ուրեմն, հինգերորդը։ Էլի, քանի որ մենք արդեն գիտենք, որ մի րոպեում 75 կծկում է, գրում ենք, մեր մարդու փորոքները 1 ժամում, այսինքն 60 րոպեում, ժամը դարձրեցինք րոպե։ Մի րոպեում 75 կծկում, 60 րոպեում X։ 60 անգամ 75 կլինի 4500 կծկում, անպայման կողքը նշում ենք, որ չմոռանանք։ Հիմա ինչ ենք անում, ուրեմն մեկ կծկման ժամանակ քանի միլիլիտր արյուն է մղվում շրջանացող փորոքներից յուրաքանչյուրը, այս ուշադիր ենք լինում, քանի որ յուրաքանչյուրը մի հատ էլ այդ թիվը պիտի բաժանենք երկուսի։ Ինչ ենք անում, ուրեմն, так, ինչ ենք անում։ Ինչ ենք անում, ուրեմն, այս, ինչ ենք անում, ուրեմն, ինչ ենք անում, այս թիվը կծկումների, մենք ունենք ստե 630 լիտր արյուն, լիտրը կդարձնենք միլիլիտր, անգամ 1000 կանենք, 630 հազար միլիլիտրը կբաժանենք 4500-ի, որ իմանանք քանի, մեկ կծկման ժամանակ քանի լիտր արյուն է անցնում փորոք։ Ստանում ենք 140, հիմա ասում են յուրաքանչյուրը 140-ը, դա երկու շրջանառությունն է։ Չէ, երկու շրջանառություն չի կնայեք, երկու փորոքն է։ Երկու փորոքն է, այս որ բաժանենք երկուսի, կստանանք 70, 70 միլիլիտր արյուն։ Ճիշտ է, ճիշտ է։ Քանի րոպե է կազմում նախասրտերի թուլացման ժամանակամիջոցը։ Ուրեմն, էսի արդեն շատ հեշտ հարց է, քանի որ մի րոպեում, ուրեմն, նախասրտերի թուլացումը 0.7 վայրկյան է։ Վայրկյան։ Ինչ ենք անում, 60-ի դեպքում X։ 60 անգամ։ Ինչի մի րոպեում չէ, կներեք, 0.8 վայրկյանում։ Так, հիմա ճիշտ կլինի։ Ուրեմն, այս չորրորդ պատասխանն է, 52.5։ Անցանք առաջ, հիմա կլուծենք տվյալ խնդիրը։ Այս որ տակ կա։ Սրտի բոլորաշրջանը 0.8 վայրկյան, առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում ձախ փորոքի կողմից մղվել է 112 լիտր արյուն, մեկ փորոքի կողմից շրջանցված արյան ծավալը 70 միլիլիտր է։ Ինչ ենք անում։ Մի կծկումը մի կծկման ժամանակ 70 միլիլիտր արյուն ա, չէ՞ մղվում։ Մի կծկման ժամանակ 70 միլիլիտր։ Մենք ունենք 112 լիտր։ Լիտրի ու միլիլիտրի տարբերությունը 1000 ա, դրա համար հեսա մենք կանենք դա։ Ուրեմն 70 ու քանի որ տարբերության 1.6 ա, անգամ 1000 ենք անում, 1600 լիտր։ Միլիլիտր, լիտր, Ուրեմն հիմա ինչ ենք անում։ Մի կծկումը 0.8 վայրկյան ա տևում, 1600 կծկումը x։ Էս մենք կծկումների թիվը ստացանք, դրա համար սենց կարողանում ենք գտնել սրտի աշխատանքը։ Ուրեմն 1280, սա մեր սրտի աշխատանքն է։ Ուրեմն 0, եկեք էս չնչեմ։ Ուրեմն ինչ ենք անում, 0.8 վայրկյանում, 0.3 վայրկյանա, փորոքների կծկումն են գտնում, 0.3 վայրկյանա, փորոքների կծկումը 1600-ի դեպքում, չէ, 1600-ի դեպքում չէ, 1280-ի դեպքում, 1280-ի դեպքում x։ Գտանք 480, այսինքն երրորդ պատասխանը։ Գնացինք առաջ։ Քանի վայրկյան է կազմել փորոքների թուլացումը, նույն ձևի ենք անում։ 0.8 վայրկյանում փորոքները թուլանալու են 0.5 վայրկյան, 1280 վայրկյանի դեպքում x։ 800, այսինքն չորրորդ պատասխան։ Ինձ թվում է, այս արդեն ինձ թվում է պետք է որ հասկանաք ոնց ենք սա անում։ Էս չենք անի, որովհետև էս մեր սրտի բոլորաշրջանին չի վերաբերվելու։ Սրտի բոլորաշրջանը կազմում է 0.6 վայրկյան։ Որքան է սրտի կծկումների թիվը 1 րոպեում։ Քանի որ 0.6 վայրկյան է, այն խնդիրներում 0.8 վայրկյան էր, 60-ը բաժանում ենք 0.6-ի։ Ու այս առաջին հարցին հենց պատասխանում ենք, այսինքն 100։ 100, այսինքն երրորդ պատասխան։ Ահա, այս երկրորդ հարցն էլ մի րոպեում փորոքները քանի լիտր արյուն են մղել շրջանցում, եթե մեկ փորոքի կողմից շրջանցում ուղղված արյան ծավալը 70 միլիլիտր է, ուրեմն ինչ ենք անում։ Ահա, ուրեմն մենք գտանք, որ 100, մի րոպեում 100 կծկում է։ Ինչ ենք հետո անում։ Քանի որ մի րոպեում 100 կծկում է, մեկ շրջանացումը, մեկ կծկման ժամանակ 70 միլիլիտր արյուն է գնում, 100-ի դեպքում x, բայց ասում է փորոքները, սա մի փորոքին է 7000-ը գնում, անգամ երկուս ենք անում, քանի որ ուզում է երկու փորոքները, ու բաժանում ենք 1000-ի, քանի որ լիտրի ու միլիլիտրի տարբերություն կա։ Ստանալու ենք 14, այսինքն առաջի պատասխանը։ Անցանք առաջ, կարանք սա էլ անենք, սա շատ հեշտ խնդիր է։ Ըստ որոշ տվյալների, մարդկանց 40-ից 50%-ն ունի առաջին խմբի արյուն, 30-ից 40-ը երկրորդ, 10-ից 20-ը երրորդ, իսկ 5-ը չորրորդ խմբի արյուն։ Ինչ ենք անում ստեղ։ Ուրեմն 7 միլիարդ մարդկանցից քանիսն են կրում B ագլուտինոգենը։ Ուրեմն, եկեք ես ասեմ, ուրեմն, մենք, մեզնից ուզում է ագլուտինոգենը։ Դա երրորդ խմբի արյան մեջ կա B ագլուտինոգեն, և ալֆա ագլուտինին։ Այսինքն մեզ պետք է մի հատ այս առաջինն է, 10-ից 20%-ն է մեզ հիմա կոնկրետ հարկավոր, ու մենք նաև գիտենք, որ չորրորդ խմբի արյունը ունի AB ագլուտինոգեններ, այսինքն երկուսն էլ ունի, այսինքն այն կողքից այն մի 5%-ն էլ է մեզ պետք, այսինքն եկեք գրենք 10-ից 20%-ն է, պլյուս այն 5%-ը չորրորդ խմբի արյունից։ Ինչ ենք անում, ուրեմն, 10-ին գումարում ենք 5, 15, այսինքն 7 ամբողջ, 7 անգամ 10-ի 9-ում, 7 միլիարդ, 9 հատ, սենց եմ գրում, զրոները, որ չհավաքեմ կողքից, գրում եմ 7 անգամ 19, 7 միլիարդը։ Ուրեմն 100%-ն է, x-ը 15։ Ստանում ենք x-ը 1.05։ Հաջորդը նույն ձև ենք անում, 20-ին գումարում ենք 5, 7 անգամ 19-ում 100%, x-ում 25։ Ստանում ենք մի հատ էլ 1.75, այս անգամ 19 կողքից միացնում ենք իրան, որտեղ այդ չի կորում։ Հեսա գտանք դա, իսկ երկրորդ պատասխանը։ 7 միլիարդ մարդկանցից քանիսը չեն կրում ոչ A, ոչ B ագլուտինոգեններ։ Դա մենակ լինելու է մեր մոտ առաջի խումբը, 40-ից 50%-ը։ Եկեք սա ջնջենք ու անցնենք, այստեղ գրեմ, որ մեզ պետք է 40-ից 50%, որտեղ առաջին խմբի մարդկանց արյան այդքան է, այդքան մարդիկ ունեն առաջի խմբի արյուն, այսինքն ոնց հասկացաք, մեծամասնությունը ունեն այդ խմբի արյունը։ Ուրեմն 7 անգամ 19-ում դա 100%-ն է, x-ում 40։ Ես ձեր հետ եմ հաշվում, ոնց որ կարող է մի քիչ դանդաղ լինի։ Ուրեմն 2.8 անգամ 19, այս չենք մոռանում կողքից 19, որտեղ այդ զրոները ոչ միտեղ չեն գնում։ 7 անգամ 19 100%, x-ում 50։ X-ը 3.5 անգամ 19։ Ունենք տենց պատասխան, ունենք տենց պատասխան, դա երրորդ պատասխանն է։ Եկեք այս խնդիրներն էլ անենք միասին, ուրեմն ջնջում ենք։ Սրտի բորաշրջան տևում է 0 վայրկյան, 6 ժամվա ընթացքում առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում հաշվել սրտի կատարած կծկումների թիվը 6 ժամվա ընթացքում, տակ, գնացինք։ Ուրեմն մեկ կծկումը, կներեք, տակ, մի րոպեն, 75 կծկում, 6 ժամը դարձնենք րոպե, 6 անգամ 60, 360 կարծեմ կլինի, 360, այո, րոպե, ուրեմն 360 անգամ 75, 27000։ 0.8 վայրկյանում Այս 27000-ը գտանք արդեն։ Քանի րոպե կազմում պորոկների նախցերի ընդհանուր թուլացումը։ Вот в чём вопрос։ Ուրեմն, ընդհանուր թուլացումը ես ձեզ ասել էի 0.4 վայրկյան կարծեմ, ընդհանուր դադարը 0.4 վայրկյան։ Սրտի աշխատանքը 360 րոպեում x։ 184 պատասխան։ Չի, մի քիչ արդեն ուղեղը սկսում է կախել։ Так, ուրեմն, եկեք էս էլ անենք։ Մի քանի հատ էլ անենք, ճիշտ ասած չգիտեմ ինչքան երկար կստացվի այս վիդեոն։ Ուրեմն, 14 ժամվա ընթացքում առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում փորոքները քանի րոպե են կծկվում։ 14 ժամը նախ դարձնենք րոպե, 840 րոպե։ Քանի րոպե են կծկվում։ Так, փորոքները 0.8 վայրկյանում, 0.3 վայրկյան, 840 րոպեում x։ 315, այսինքն առաջի պատասխան։ 0.8 վայրկյանում հանգստանալու են 0.5 վայրկյան, 840 րոպեում x։ 525, չորրորդ պատասխան։ Սրտի բորաշրջանը տևում է 0.8 վայրկյան։ Առողջ մարդու հանգստի վիճակում մարդու նախա Առողջ է։ Սրտի բորաշրջանը տևում է 0.8 վայրկյան։ Առողջ և հարաբերական հանգստի վիճակում գտնվող մարդու նախասրտերը կծկվել են 40 րոպե։ Քանի րոպե է կազմում նախասրտերի թուլացումը։ 0.8 վայրկյանում կծկվում են 0.1 վայրկյան, x-ի դեպքում 40 րոպե։ Հիմա իմանալու ենք սրտի աշխատանքը։ 320, դա սրտի աշխատանքն է։ Այս դեռ ոչ մի հարցի պատասխանը չի։ Ուրեմն 320-ը հիմա մեզ պետք է, որ մենք նախասրտերի թուլացումը իմանանք։ Ուրեմն 0.8 վայրկյանում թուլացումը ինչքան էր, 0.7 վայրկյան, 320 րոպեի դեպքում x 282-րդ պատասխան։ Մի հատ էլ հաշվելու ենք սրտի կծկումների թիվը մի րոպեում 75 կծկում, որքան սրտի կծկումների թիվը, ուրեմն 320 րոպեում x։ 24000 երրորդ պատասխան։ Այս խնդիրները անվերջ են։ Եկեք սա էլ լուծենք, կամ լավ, այս երկուսն էլ լուծենք ու վերջ։ Հերիք է այս անգամվա համար։ Ուրեմն Ուրեմն եկեք այս երկու հատն էլ լուծենք ու վերջ, դեռ որ այսօրվա համար ինձ թվում է հերիք է։ Սրտի ողջանը տևում է 0.8 վայրկյան, առողջ մարդու հարաբերական հանգստի միջավիճակում գտնվող սրտի փորոքների թուլացման տևողությունը 10 րոպե։ Ինչ ենք անում, ուրեմն, սրտի թուլացումը 0.8 վայրկյանում, 0.3 վայրկյան, փորոքների թուլացմանն է, կներեք, թուլացումը 0.5 վայրկյան է։ X-ի դեպքում այս մեր տված 10 րոպեն։ 10 բաժանած 0.5-ի անգամ 0.8։ X-ը 16, սա մեր սրտի աշխատանքն է։ 16 րոպեն սրտի աշխատանք, քանի լիտր արյուն է մղվում մեծ շրջանություն, եթե մեկ փորոքի կողմից այսքան։ Նախ կծկումների թիվն ենք իմանում մի րոպեում 75 կծկում, 16 րոպեում X։ 1200 կծկում։ Հիմա մի կծկման ժամանակ փորոքից 70 միլիլիտր արյուն, 1200 կծկման ժամանակ X։ 84000 ունենք լիտրի, էլի միլիլիտրի տարբերություն, բաժանում ենք 1000-ի։ 84, չորրորդ պատասխան։ Քանի վայրկյան է կազմել նախասրտերի կծկումը, ուրեմն այն մենք որ գտել էինք 16 րոպե էր, 16 րոպե էր, 16 անգամ 60, 960 վայրկյանով պետք է գտնենք, որովհետև ստեղ վայրկյանով ա ուզում։ 0.8 վայրկյանում 0.1 վայրկյան ա, նախասրտերի կծկումը 960 վայրկյանում X։ 0.1 բաժանած 0.8-ի։ 120, առաջի պատասխան։ Ուրեմն սրտի բորաշրջան տևում է 0.8 վայրկյան, առողջ մարդու հարաբերական հանգստի վիճակում նախասրտերի թուլացման տևողությունը կազմել է 35 րոպե։ 0.8 վայրկյանում 0.7 վայրկյան են թուլանում, X-ի դեպքում 35։ Այսինքն կլոր թիվ չստացանք, մի րոպե, սխալ եմ անում։ 40 ճիշտ ասում, ուրեմն 40 դա մեր րոպեն, դա մեր սրտի աշխատանքն է։ Քանի րոպե կազմել փորոքների թուլացումը 0.8 վայրկյանում, փորոքները թուլանալու են 0.5 վայրկյան, 40 րոպեի դեպքում X։ 25, երկրորդ պատասխան։ Քանի լիտր արյուն է մղվել, եթե մեկ փորոքի, Սրա համար էլի սրտի կծկումների թիվն ենք սկզբից գտնում մի րոպեում 75 կծկում։ Մենք ունեինք 40 րոպե, չէ՞, 40 րոպեում X։ 3000 կծկում։ Հիմա 3000 անգամ, քանի որ ունենք մի կծկման ժամանակ 70 միլիլիտր արյուն, 3000 կծկման ժամանակ X։ Ունենք էլի, բաժանում ենք 1000-ի լիտր միլիլիտր ենք սարքում, 210։ Այլ ճիշտ միլիլիտրը սարքում ենք լիտր։ հա, որովհետև սա լիտրով ա ուզում։ Սա ուրեմն սենց խնդիր մենք նոր լուծեցինք, եկեք էս էլ լուծենք։ Ուրեմն ըստ որոշ տվյալների մարդկանց, այս նոր կարդացել ենք, 7 միլիարդ մարդկանցից քանիսին կարելի է փոխներարկել երկրորդ խմբի արյուն։ Երկրորդ խումբ, մենակ երկրորդ խումբը կարան ոնց որ ներարկեն, երկրորդ խմբին երկրորդ խումբ կարան ներարկեն ու չորրորդ։ Այսինքն վերցնում ենք 30-ից, այս ինչ ձևի 30-ները, 30-ից 40 ու n պլյուս 5%-ը։ 7 ամբողջ 10, 7 անգամ 10-ի 9-ում 100% ա, x-ում 35։ 245 անգամ 10-ի 9։ Այս հիշում ենք։ Հիմա 7 անգամ 10-ի 9, 100% ա, x-ում 45։ 45 բաժանած 100-ի, անգամ 7։ 3,15 անգամ 10-ի 9, դա ոնց կարծեմ թե առաջի պատասխանն է, այո։ 7 միլիարդ մարդկանցից քանիսին կարելի է փոխներարկել չորրորդ խմբի արյունը։ Չորրորդ խմբի արյունը միայն չորրորդ խմբի, չորրորդ խումբը միայն չորրորդ խումբ ա ընդունում։ Դրա համար ինչ ենք անում, ուրեմն այդ 5%-ն ենք վերցնում, 7 անգամ 10-ի 9-ում, 10-ի 9-ում 100%-ն է, x-ում 5։ 5 բաժանած 100-ի անգամ 7։ 0,35 անգամ 10-ի 9, չորրորդ պատասխան։ Ինձ թվում է այսքանը այսօրվա համար հերիք ա, ես էլ եմ հոգնել, ինձ թվում ա դուք էլ եք հոգնել։ Դրա համար այսօրվա համար այսքանը, եթե այս խնդիրների լուծումն էլ ձեզ դուր եկավ, թե ես ոնց եմ բացատրում, ոնց եմ անում, անպայման գրեք ինձ մեկնաբանություններում։ Ես էլ արդեն ուրիշ թեմայով, հաջորդ թեմայով կբացատրեմ այն գլյուկոզի խնդիրների լուծումը, քանի որ այդ էլ ա շատ հեշտ, բայց կան ինչ-որ դժվարություններ, դրա համար այդ էլ կբացատրեմ հաջորդ դասին։ Մերսի նայելու համար։